Հունվարի 25-ին ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում տեղեկություններ էին ստացվել, որ Էջմիածնի Ռաֆու փողոցի մի բնակիչ ապօրինի թմրանյութ է պահում և օգտագործում։ Իրացնելով տվյալները, նրանք հայտնաբերեցին 36-ամյա տղամարդուն, ձերբակելեցին և տեղափոխեցին բաժին։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց թափանցիկ հեղուկով լցված կես լիտրանոց տարը։ Ձերբակալվածը հայտնեց, որ այն մեթադոն տեսակի թմրանյութ է, որը ձեռք է բերել անծանոթ անձից 10,000 դրամով։ Տղամարդը և դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։